Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Տագնապը դա մի իրավիճակ է, որ մենք ենք ստեղծում մեր կյանքում։ Այսինքն, ինչ որ մտքերից, ինչ որ իրողություններից նեղսրտվելով, վախենալով, սկսում ենք տագնապվել։ Ու գնում ենք չարի գցած մտքերի հետևից։ Ոչ թե աղոթում ենք, որ ազատվենք դրանից, այլ մոլորվում ենք։ Դրա համար մեր ամեն ինչը, հիշեք, իմացեք, սկսվում է մեր մտքից։ Անտեղի անհանգստանալու, վախենալու, տագնապելու փոխարեն սովորեք աղոթել։ Աղոթեք։ Կարճ աղոթքներից սկսեք, Տեր ողորմեա կամ Փառքես Տեր Աստված։ Կամաց-կամաց ձեր միտքը սովորացնելով աղոթքին, դուք էլ կզգաք, երբ չարը միտք է գցում, այդ պահին ոչ թե դուք մոլորվում եք, այլ ձեր միտքը ավտոմատ կերպով սկսում է աղոթել։ Հետո դուք եք միանում աղոթքին ու կամաց-կամաց չարի գցած մտքերը ցվրվում են։ Դրա համար սովորեք աղոթել։ Աղոթեք ոչ թե միայն ձեր համար, այլ սովորացրեք ձեզ աղոթել բոլորի համար։ Կարճ աղոթք կա. Տեր Հիսուս Քրիստոս, ողորմիր մեզ։ Երբ որ սովորեք այդ աղոթքը օրվա մեջ շատ օգտագործեք, Աստված ողորմած է, ձեր բարի տրամադրվածությունը տեսնելով բոլորի հանդեպ, կօգնի ձեզ և բոլոր նրանց, ով որ մտնում են մեզ բառի մեջ։ Աղոթեք, հավատացեք և վստահեք Աստծուն, Աստծո համար անկարելի բան չկա։ Աստված ձեզ օգնական և պահապան լինի։